Ինչ իրավունք ինքով չեք թողում, որ ես ներս մնամ։ Ալեն Սիմոնյանը թույլ չտվեց կարծես։ Ալեն Սիմոնյանը թույլ չտա։ Ուզում են գրակրություն անեն հիմա, տեսնեմ ինչ ա գրած, որ ես դրա թողում եմ թե չեն թողում։ Հա բայց դու բանը Արարատից խոսացի։ Հա։ Սպասի, գեր, մի ռոպե։ Պամիզանին թույլ չեն տալիս ներսնեն պատգամավորները։ Ինչ ա գրած, ըստ դրա որոշում ես լիստը, անցած անգամ են ակցիայից դու ներվել եք, կարող ա հիմա ներես։ Սպասի, ես կարգավորում եմ։ Պամիզան, ես վերել Տիկին Սամսոնյանի պլակատը։ Պամիզոյան։ Ստոպ։